Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Ակֆե Պլյուս հաղորդումը, սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը համագործակցության համար բանակցություններ է վարում Սեյրան Օհանյանի հետ։ Կուսակցությունը հունվարին հանդես կգա համապատասխան հայտարարությամբ։ Արամ Սարգսյանը նշում է. Խոսքը պետք է գնա հակաճգնաժամային այնպիսի քայլեր ձևավորելու, որոնք հնարավորություն կտան երկիրը գոնե բալանսի բերել։ Այս սկզբունքների հետ ովքեր որ համամիտ կլինեն, մենք պատրաստ ենք նրանց հետ համագործակցել։ Կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանը վստահեցնում է, ոչ մի ուսանող ուսման վարձը չվճարելու պատճառով չպետք է դուրս մնա համալսարանից։ Պետք է կարողանանք մի ուղղությամբ համալսարանների ֆինանսական վիճակը կարգավորել և այստեղից առաջացավ անձեռնամխելի ֆոնդերի գաղափարը, որ յուրաքանչյուր համալսարան ունենա և ինքը իր ֆոնդրայզինգով, ինքը իր քաղաքականությամբ կարողանա գումարներ ստեղծել ոչ վարձավճարներից։ ԲՀԿ-ական պատգամավոր Լովա Խաչատրյանի խոսքերով պետության կողմից վերցված վարկային միջոցները վերջին տարիներին անարդյունավետ են կառավարվել, քանի որ դրանց մեծ մասը հավելյալ արժեք չի ստեղծել։ Դարին չեն փակում պարտքերով, այլ արդեն դարն են փակում պարտքերով։ Հրապարակախոս Լիա Ավետիսյանի կարծիքով ընտանեկան բռնության կանխարգելման օրենքի նոր նախագծի անհրաժեշտություն Հայաստանում չկա։ Դրա փոխարեն կարելի է առավել արդյունավետ դարձնել մի շարք այլ օրենքներ, որոնք միտված են նախ եւ առաջ ընտանիքների ամրապնդմանն ու սոցիալական ապահովությանը։ Դուք մենք տեսեք սոցիալապաշտպանողները ովքեր են։ Ովքեր են իրանք դեզանից լավ հոգեբան են, որ պետք է ձեր երեխայի ավելի լավն այեն։ Հայաստանի կառավարության առընթեր քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահ Նարեկ Սարգսյանը ամփոփելով 2016 թվականը նշեց, որ այս տարվա իրենց ձեռքբերումները օրենսդրական են, իսկ կիսատ մնացած աշխատանքների մասին խոսելից մատնանշեց հյուսիսային պողոտան։ Նրա հարակից տարածքները եւս դեռևս կառուցապատման խնդիր ունեն եւ մոտավորապես մի 100 միլիոն դրամ դոլարի այդտեղ եւս շինարարություն դեռևս պետք է իրականան։ Անցնող տնտեսական տարվա հիմնական ուղենիշը պետք է գնահատվի որպես հաջորդ ավելի կայուն և երկարատև զարգացումներ ապահովելու տարի, որտեղ դրվում են հիմնակարեր։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Մինասյանը։ Նա նշել է, որ 16 թվականի ցուցանիշները միանշանակ չեն։ Մենք ունենք դրական դրսևորումներ տնտեսական աճի առումով և նաև ոչ այնքան հաջող ցուցանիշներ։ Եթե մենք խոսում ենք հաջող ցուցանիշների մասին, ապա կարծում եմ առաջին հերթին պետք է նշենք մեր արտահանման առաջանցիկ զարգացումը ներմուծման նկատմամբ, նշել է հանրապետական պատգամավորը։ Մշակվում են պատգամավոր դառնալ ցանկացողների լեզվական մակարդակը ստուգող թեստեր, այս մասին ասել է Հայաստանի կրթության և գիտության նախարարության լեզվի պետական տեսչության պետ Սերգո Երիցյանը։ Օրենսդրորեն պատգամավորների համար սահմանված են լեզվական պահանջներ։ Այս օրերին մենք կազմում ենք այն տեստերը, որոնք նախատեսված են հենց պատգամավոր դառնալ ցանկացողների համար։ Նոր խորհրդարանի այն պատգամավորները, որոնք Հայաստանում հայերեն ամբողջական միջնակարգ կրթություն չեն ստացել, ստիպված կլինեն թեկնածությունը դնելուց առաջ հանձնել այդ տեստը, նշել է Երիցյանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ նախագահական հաջորդ ընտրություններին իր մասնակցության մասին որոշումը կկայացվի, երբ հասունանա ժամանակը։ Այս մասին Վլադիմիր Պուտինը հայտարարել է ամենամյա մեծ ասուլիսում։ Ժամանակը կհասունանա, ես կնայեմ ինչ է տեղի ունենում երկրում, աշխարում և ելնելով նրանից, թե ինչ ենք մենք արել և ինչ կարող ենք անել, ինչպես է հնարավոր անել, որոշում կկայացվի հաջորդ ընտրություններին իմ մասնակցության մասին, ասել է Պուտինը։ Օրվա լրահոսը։Հանրապետական Գագիկ Մելիքյանը չի կարող ասել, թե Կարեն Կարապետյանի վարչապետության 100 օրվա ընթացքում ինչքան է կրճատվել ստվերը։ Ստվերը ոչ միայն այս պահի դրությամբ չեն կարող որևէ մեկը ասել, թե ինչքան է կրճատվել, այլ որևէ մեկը չի էլ կարող ասել, թե ստվերը որքան է։ Ստվերի չափի մասին տարբեր հրապարակումները Գագիկ Մելիքյանը լուրջ չի համարում։ Մարդիկ կան, որոնք ստվերի չափեր նշում ըստ իրենց իջեցված պատվերի 40%, 30%, 20%։ Կառավարությունը պետք է տեղյակ լինի գոնե նվազագույն չափերի մասին, կարծում եմ, որ եթե տեղյակ լինի ամբողջությամբ, ես համոզված եմ, որ քայլեր կկատարվի ամբողջությամբ ստվերը կրճատելու ուղղությամբ։ Անարդյունավետ ծախսերը կրճատել Կարեն Կարապետյանը, դրանք նույնպես ստվերի մաս են, համոզված է հանրապետական պատգամավորը, սակայն հայտնի է, որ ընդամենը օրեր առաջ կառավարությունը շնորհավորանքների համար հազարավոր թանկարժեք բացիկներ է ձեռք բերել։ Շնորհավորանքները երբևէ անարդյունավետ չեն եղել։ Ես կարծում եմ, որ դրանք ընդամենը հորինված
միջոցներ են, ինչ որ բացասական երևույթներ նկատելու համար։ Ընդդիմադիր Արամ Մանուկյանը ցնցված է Կարեն Կարապետյանի գործունեության 100 օրից։ Ինչ արագ այդ մարդը կորցրեց իր հեղինակությունը։ Ավելի արագ հասավ նախկինների ռեյտինգին, քան նախկիններն էին հասել։ Ինքը հիշում է, որ Կարապետյանն իսկապես հույսեր էր արտնացրել Հայաստանի բնակչության մոտ, բայց հիասթափությունն օթի մեջ չէր։ Վարչապետը խորհրդարան բերեց մի բյուջե, որով նախատեսված չէր բարձրացնել ոչ աշխատավարձերը, ոչ թոշակները և ոչ էլ նպաստները։ Առաջին տարին է, որ երբեք չի եղել, որ գոնե թղթի վրա աշխատավարձ կամ թոշակ չավելանար։ Վարչապետի մյուս խայտառակությունը հարկային տարեկան մուտքերը ընդամենը 0.3%-ով բարձրացնելու հայտն էր, խոսքն ընդամենը 50 միլիոն դոլարի մասին է։ Դահլիճում կարող եք գտնել 100 հոգի, որոնք կարող են այդ 50 միլիոն դոլարը դնել հանգիստ և այդպես ախել չքաշել։ Սակայն 100 օրվա ամենատհաճ կետն ըստ Արամ Մանուկյանի այն էր, որ վարչապետն իր ամբողջ թիմով դարձավ հանրապետական։ Իրանք շատ արագ դա արեցին, շատ արագ ապացուցեցին, որ հներին չեն անդրադառնալու, ոչ մի հանցագործություն չեն բացահայտելու, ավելին մտնելու են հանրապետական կուսակցություն և ենթակա են կուսակցական, միակուսակցական որոշումներին։ Հայաստանի տնտեսությունը 2017 թվականին մտնում զրոյական հույսերով, վարչապետ ըստ Արամ Մանուկյանի այն կետում է, որտեղ 2 տարի առաջ դոփում էր Հովիկ Աբրահամյանը։ Ֆինանսների նախարար Վարդան Արամյանը վստահ է, որ 2017 թվականին օտարերկրյա ներդրումները Հայաստանում զգալիորեն կաճեն։ Մենք բյուջեն, որ տարել ենք, մենք կարծում ենք, որ դա խելամիտ բյուջե է։ Դա այն բյուջեն է, որը որ նաև վստահություն է ներշնչում օտարերկրյա ներդրողների առջև։ Նախարարը վստահեցնում է, Հայաստանում բիզնես չեն խլում, նա բացատրեց այդ գործընթացը Parking City Service-ի օրինակով։ Եթե դա կատարվեր ազգայնացման տարբերակով, իսկ ազգայնացման տարբերակը դաստիպողական քայլն է, սա չի կատարվելու և չի էլ կատարվել այդպեսի պես։ Ամփոփելով տարին, Վարդան Արամյանն անդրադարձավ գնումների մասին օրենքի փոփոխությանը, որի համաձայն Հանրապետության նախագահի, վարչապետի և ԱԺ նախագահի արարողակարգային գնումներն այսուհետ գաղտնի են մնալու։ Եթե ցանկացած անձ, այդվում ես, տեղեկանում եմ, որ նախագահին սպասարկող կամ վարչապետին սպասարկող մեքենաները որ ընկերությունն է սպասարկում, մեծանում է ռիսկերը անվտանգության, կարծում եմ մեծանում է։ Ինչի պետք է իմանան բոլորը, որ վարչապետը կամ ազգային ժողովի նախագահը որտեղ, որ ռեստորանում իր հյուրերին պետք է ճաշտա։ ՀՀ պետական պարտքն այս տարի կազմում է 5 միլիարդ 905 միլիոն դրամ, իսկ տնտեսությունն ընդամենը 0.6% աճ է գրանցել։ Վարդան Արամյանին այս թվերը չեն հուսահատեցնում, տնտեսական աճի ավելի մեծ ակնկալիքներ ունեն 2017 թվականին։ Փետրվարի 1-ից էլեկտրաէներգիայի սակագինը կնվազի։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը որոշեց գործող սակագինը բնակիչների համար իջեցնել 1.22 դրամով, իսկ սոցիալապես անապահով ընտանիքներ համարվող սպառողների համար 6.2 դրամով։ 0.38 կիլովոտ լրացածը լարմամբ ծնվող սպառողների, այդ թվում բնակչության համար, բացառությամբ սոցիալապես անապահով ընտանիք համարվող սպառողների, ցերեկային սակագինը 44.98 դրամ կիլովաժամ, գիշերային սակագին 34.98 դրամ կիլովաժամ։ Հանձնաժողովը որոշել է վերանայել էլեկտրաէներգիայի սակագինը, քանի որ էլեկտրաէներգետիկ համակարգին անհրաժեշտ ընդհանուր հասույթը կրճատվել է 8.8 միլիարդ դրամով։ Սակագների վերանայման հիմնական գործոններն են 17 թվականի հունվարի 1-ից ջերմային կայաններին վաճառվող բնական գազի սակագինի փոփոխությունը։ 2015 թվականին էլեկտրաէներգիայի սակագինը բարձրացել էր 6.93 դրամով, գնի վերանայման անհրաժեշտության հիմնավորումներից մեկը հեցի կուտակված պարտքերն էին։ Այսօր ընկերության տնօրենը վստահեցնում է, պարտքեր այլևս չկան։ Հայաստան էլեկտրացանցերը չունեն որևէ դրամ ժամկետանց պարտավորություններ, այսինքն այն ամենը, ինչը նախատեսված էր, որ մեր սակագնային մարժայի ավելացման արդյունքում մինչև օգոստոսի 1-ը պետք է մարվեր, դրանք կատարվել են 100%-ով, և օգոստոսի 1-ից հետո էլ որևէ նորը չի առաջացել։ 2015-ի բարձրացումից հետո այս նվազեցումը արդեն երկրորդն է, սակայն այն դեռ չի հավասարվել նախկին գնին։ Մասնագիտական առումով ճիշտ չի համարել 14-ին, թե գնին կհասնենք, թե չէ։ Եկեք նայենք 14 թվականի փոխարժեքն ինչ կաներ, 416 դրամ էր, եթե չեմ սխալվում, սակագներում հիմա ունենք 480 և ավելի։ Դա գործոն է, որը ամեն դեպքում պետք է ազդեր ավելացման ուղղությամբ։ 2018 և 2019 թվականներին էներգետիկ համակարգի համար Գարեգին Բաղրամյանի գնահատմամբ ծանր տարի է լինելու Հայաստան Իրան բազմավոլտ էլեկտրակայանների կառուցման համար վերցված վարկի մայր գումարի մարման ժամկետն է լինելու։ Այս գործոնը հաշվի առնելով նա չբացառեց, որ էլեկտրաէներգիայի սակագինը կրկին կբարձրանա։
Երրորդ հանրապետություն կուսակցության 7-րդ արտահերթ համագումարին կուսակցության նախագահ ընտրվեց Վիկտոր Դալակյանը։ Համագումարին մասնակցում էր 242 պատվիրակ։ Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը ներկա չէր, թե Վիկտոր Դալակյանը հայտարարել էր, որ համագործակցելու են։ Հանգիստ եղեք Սեյրան Օհանյանի քաղաքական հայտի և նրա քաղաքական գործնեության համար։ Վիկտոր Դալակյանը քննադատում է իշխանությանը, որի մի մասն է եղել նաև ինքը, սակայն խուսափում է գնահատականներ տալ Սեյրան Օհանյանի գործունեությանը։ Սեյրան Օհանյանը որևէ մեղք չունի Հայաստանում ստեղծված այս իրավիճակի համար։ Պատասխանատվություն է կրում մեկ անձ, այդ անձը Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանն է։ Այս պահին այլ քաղաքական ուժերի հետ կուսակցությունը շարունակում է քննարկումներն ու հանդիպումները։ Քաղաքական վերադարձի մասին ակնարկել է նաև Պարգավաճ Հայաստան կուսակցության հիմնադիր Գագիկ Ծառուկյանը։ Նրա հետ համագործակցության հեռանկար Վիկտոր Դալակյանը դեռ չի տեսնում։ Ես կանրադառնամ այն հարցին, այն դեպքում, եթե պարոն Ծառուկյանի կողմից կլինի կոնկրետ հայտարարություն քաղաքականություն վերադառնալու վերաբերյալ։ Ազգային ժողովի ընտրությունները երրորդ հանրապետություն կուսակցության համար դա սևի և սպիտակի պայքար է, ինչպես բացատրում է կուսակցության ղեկավարը։ Մի կողմում ժողովրդի կողմից անընդունելի իշխանություններն են, մյուս կողմում դեմոկրատական ուժերը։ Իրավապաշտպանների գնահատմամբ Նուբարաշենը ոչ թե ուղիղ, այլ պատժիչ քրեակատարողական հիմնարկ է։ Հատակը թացա, խցերից դեպի դուրս եկող ջրային հոսքեր կան, դա նշանակում է, որ նաև այդ խցերում կա ջուր։ Պատկերացնու եք կալանավորի սենյակը, բետոնի հատակա ու թացա։ Նինա Կարապետյանցը այս ամենին ականատես է եղել, քանի որ իր պաշտպանյանը չի կարողանում տեղաշարժվել և ինքն է մտնում նրա խուց։ Խոստովանում է, քրեակատարողական մտնելուց առաջ էլ ալերգիայի դեմ դեղահաբ է ընդունում։ Դու ներս ես մտնում, դուրս ես գալու, ամբողջությամբ այտուցված ես լինում այդ միջատների խայթոցից, դա խայտառակ վիճակա։ Ըստ պաշտպանի Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում նորմալ սնունդ չի տրամադրվում, նույն վիճակն է նաև դեղերի մասով։ Գևորգյանի խուց գնալու ճանապարհին լսում եմ, ոնց է կողքի խցերից մեկում մարդը, գիտեք ինչ կարգի էր գոռում ու սենց մխկտալով գոռում էր, ասում էր՝ «միա դեղ բերեք»։ Հսկի չէ եկել, ա բժշկին խնդրում, ասում եմ՝ «մեղ կա, կմեռնի դեղը, միա ցավազեր կող տվեք»։ Ասում է՝ «չունեմ, չունեմ»։ Փաստաբան Արայիկ Պապիկյանն էլ ցանկանում է բոլորի ուշադրությունը գրավել այն փաստի վրա, որ կալանավորվածները խցերում հերթով են քնում, իսկ բողոքի ծայրահեղ քայլի հացադուլի դիմաց մարդկանց էլ չեն տեղափոխում առանձին խուց։ Մեկ տասնյակից ավելի մարդիկ նորմալ սնվում են, իսկ ինքը գտնում է հացադուլը պայմաններում, սրանից ավելի անմարդկային վերաբերմունք չի կարող դինել։ Նինա Կարապետյանցն այսօր նաև նշեց, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում գտնվող իր պաշտպանյալը այնպիսի հիվանդություններ ունի, որոնք պատժի հետագա կրման հետ անհամատեղելի են, սակայն պատասխաններից մեկով Հրաչյա Գևորգյանը չունի Պարկինսոնյան հիվանդություն, իսկ մյուսով ունի։ Կողնորոշվեք, այս մարդը վերջը Պարկինսոնով հիվանդ է, թե չէ։ Ինքը չի կարա 6-12 ամիս առաջ լինի Պարկինսոնով հիվանդ, ինչ որ մի 6 ամիս, հետո 6 ամիս հետո չլինի Պարկինսոնով հիվանդ, հետո նորից լինի։ Իր պաշտպանյալին շաբաթը մեկ անգամ տեսակցող Նինա Կարապետյանցը նշում է, օր-օրի վիճակն ավելի է վատանում, ծեցի հետևանքով նույնիսկ սայլակին կանվածը քթի կոտրվածք է ստացել։ Հելսինկյան ասոցիացիայի նախագահը վստահ է, իր բարձրացրած բոլոր խնդիրները քրեակատարողական հիմնարկը և արդարադատության նախարարությունը հերքելու են։ Մինչ քաղաքագետները, տնտեսագետներն ու պաշտոնյա այրերը ամփոփում են տարին, թատերական գործիչները ամանորյա Երուսեղի մեջ են։ Ես զբաղված եմ իմ գործով, ինչ լավ կլիներ, եթե բոլորը զբաղվեին իրենց գործով, այսինքն այն գործով, որից հասկանում են։ Գրողների միության շենքում գտնվող Բոհեմ թատրոնում ամանորը Նազարի մոտ մանկական նոր ներկայացում է բեմադրել Նարեկ Դուրյանը։ Քանի որ իմ թատրոնն է արդեն Գրողների միության շենքում եւ այլն, անպայման ուզեցինք տոնածառը կազմակերպենք երեխաների համար։ Ամանորի մանկական երաժշտական կատակերգություն Հովհաննես Թումանյանի հեքիաթների մոտիվներով։ Ես դեմ չեմ Walt Disney տեքստավերի եւ այլն, նույն Tom and Jerry-ին կամ նույն Mickey Mouse-ը հանճարեղ ստեղծագործություն բարձրագույն իմաստով։ Բայց ես շատ եմ ցավում, որ հեքիաթ սրճարանը վերացավ։ Ես շատ եմ ցավում, որ մեր այս գիտեք, ես Քաչնազարը, ուստի անշուն ու կատուն, շուն ու կատուն հանճարեղ գործ է։ Ինձ համար դա փիլիսոփայության մի կատիլ մեղր է, դա փիլիսոփայություն է։ Ներկայացման հերոսներին մարմնավորում են Նարեկ Դուրյանի ուսանողները։ Հեղինակը բեմադրիչի երաժշտության և երգերի հեղինակը ինքը Նարեկ Դուրյանն է։ Ներկայացմանը փոքրիկները ոչ միայն դիտորդ են, այլև մասնակից։
Փոքր տարիքում Նարեկ Դուրյանի համար նոր տարին հրաշք էր։ Հիմա նոր տարվա ամենամեծ հրաշքը նրա համար հույսն է։ Եթե չմտածենք, որ մեկ տարի էլ մեծացանք, այդ ցանկությունը, երազանքը, մարդ առանց երազանքի չի կարող ապրել։ Նոր տարին դա երազանք է։ Ներկայացումները կխաղան դեկտեմբերի 25-ից 30-ը, այնուհետև հունվարի 4-ից հետո։ Ապօրինի հարստացման քրեականացման մասին օրենքը, որը առաջին ընթերցմամբ ընդունվել է ազգային ժողովի կողմից, հերթական հակակոռուպցիոն օրենքներից մեկն է, որբիսի այն չմնա թղթի վրա, հասարակությանը պետք է ներկայանա որևէ մեկ ապօրինի հարստացող պաշտոնյա։ Եթե 2017 թվականին ընթացքում պարզվի, որ մեր բոլոր պաշտոնյաները օրինական են հարստացել, դա կնշանակի, որ նման օրենք պետք էլ չէր ընդունել։ Օրվա գլխավոր թեման։ Սահմանադրությունը չի խանգարում, որ պաշտոնյաների ապօրինի հարստացումը քրեականացնող օրենք նստանա հետադարձ ուշ։ Ցանկության դեպքում իշխանությունը կարող է դա անել։ Մի սահմանադրության հղումաներով իրենք իրենց ճշմարտությունը չեն ապացուցում, որտեղ այդ նույն սահմանադրության այլ մեկնաբանության արդյունքում մերի նման դեպքեր եղել են, շատ օրենսդրական ակտեր փոխվում են։ Մենք գտնում ենք, որ այդպիսի հնարավորություն կա։ Օրենքն ուժի մեջ է մտնելու 2017-ի խորհրդանական ընտրություններից հետո, սակայն օր առաջ դրա ուժի մեջ մտնելն ու կիրառվելը կենսական է։ Կարող էր սա գոնե նպաստել միջավայրի փոփոխության այն առումով, որ գործող պետական պաշտոնյաներն արդեն կձգվեին և կհասկանան, որ ի վերջո ամեն ինչ նրանով չի պայմանավորված, որ ցույց իրենք աշխատում են ու վերջ։ Օրենքի ընդունումը միայն քայլ է։ Տնտեսագետը հիշում է բազմաթիվ դեպքեր, երբ լավ օրենքներ են ընդունվել, սակայն բացասական երևույթները չեն պակասել։ Ամենից դեպս կոռուպցիան Հայաստանի Հանրապետությունում օրինականացված չէ, մենաշնորհային կամ գերիշխող դիրք գրավելու հնարավորությունը օրինականացված չէ։ Իսկ որպեսզի հակակոռուպցիոն օրենքը գործի, անհրաժեշտ է իշխանությունների քաղաքական կամքը։ Քաղաքական կամքը առաջին հերթին ունելու է այնպիսի մեխանիզմների ներդրմանը և դրանց իրականացմանը և չիրականացնողներին պատժելուն, որի արդյունքում ապօրինի հարստացման այդ գաղափարը կաշխատի Հայաստանում։ Կարևոր է ապօրինի հարստացման կանխումը, քան հետևանքների վերացումը, այս դեպքում պաշտոնյային պատժելը։ Իրավապահ մարմիններն ունեն այնպիսի հնարավորություններ, որոնք հնարավորություն կտան ուղղակի, այսպես ասած, օրորոցում խեղդել այդ երևույթը, այսինքն հենց երբ որ բյուջեի մսխումն է լինում, հետո այդ մսխողը ապօրինի հարստանում է, ուրեմն կանխեք մսխումը։ Հենց այս նպատակով կստեղծվի կոռուպցիան կանխարգելող մարմին։ Այս կառույցը կոռուպցիոն դեպքերը կանխելու համար կհամագործակցի իրավապանների հետ, ձախողումից խուսափելու համար այն դարձնել հանրության համար վստահելի։ Կանխարգելող մարմնում պետք է լինեն պաշտոնատար անձինք, որոնք որ ընտրվելու են ազգային ժողովի կողմից համապատասխան թափանցիկ մեխանիզմներով, որը երաշխավորելու է նաև նրա անկախությունը, բայց նաև մեխանիզմներ ենք ստեղծելու այդ կանխարգելիչ մարմնի գործունեության նկատմամբ հանրային վերահսկողության մեխանիզմները ամրագրվելու։ Օրենքի նախագիծն ազգային ժողովն ընդունել է առաջին ընթերցմամբ, վերջնական հաստատման դեպքում պետական պաշտոնյան քրեական պատժի կարժանանա, եթե 5 միլիոն դրամը գերազանցող ապօրինի հարստություն է կուտակել։ Ապօրինի հարստացման քրեականացումը գործ ունի հանցագործության հետևանքների հետ։ Պաշտոնյան արդեն վերցրել է իր կաշառքը կամ արդեն գողացել է բյուջեից, բայց մենք չենք կարողացել նրան այդ հանցագործության վրա բռնել։ Եվ հիմա նրանից հետին թվով պահանջում ենք, որ նա իր ազնվությունը ապացուցի։ Պատահական չէ, որ Արևմտյան Եվրոպայում և Միացյալ Նահանգներում նման օրենք գոյություն չունի։ Մեզանում պաշտոնյաներն արդեն հարստացել են այս 25 տարում, նրանք կառուցել են իրենց դղյակները, տեղափոխել են իրենց միլիոնները արտասահման, այդ թվում նաև օշորային գոտի, գնել են 200 000 դոլարանոց ավտոմեքենաները և որոշ մասն էլ ներդրել են բիզնեսների մեջ։ Դրա համար էլ նրանք հպարտորեն հայտարում են, որ նրանք կամ իրենց բարեկամները բիզնեսմեններ են։ Այս պայմաններում հետաքննել 5, 10, 15 տարի առաջ կատարված հանցագործությունները շատ դժվար կլինի։ Եթե վերահիշյալ օրենքը ուժի մեջ մտնի, ասենք, հունիսից մյուս տարվա, ապա մինչ այդ տեղի ունեցած ապօրինի հարստացումը ինչպես է հաշվառվելու, դժվար է ասել։ Համենայն դեպս հետաքրքիր է այլ հետխորհրդային երկրների մասին, որպես Ուկրաինայի փորձը, որտեղ այդ օրենքն արդեն գործում է և ընդհանրապես կա կոռուպցիայի դեմ պայքարի արդեն որոշակի անցած ճանապարհ։ Ամեկ Պլուսի զրուցակիցն է Ուկրաինայի ռեֆորմների ռեանիմացիոն փաթեթի հակակոռուպցիոն խմբի ղեկավար Ալեքսանդր Լեմենովը։
Криминализация незаконных доходов. Такой закон сейчас обсуждается в армянском парламенте. То есть закон, который борется с последствиями коррупции. Не с тем, что он взял взятку, а с тем, чтобы он доказал, что его деньги честные. Такой закон существует в Украине? Да, на самом деле, смотрите, в Конвенции ООН, статья 20 по поводу борьбы с коррупцией, есть действительно, это как бы следствие того, незаконное сбогачение в Украине, на украинском языке звучит, это незаконное обогащение. Грубо говоря, с последствиями боремся, а не с предотвращением, потому что очень много, 25 лет все интенсивно воровали, можно так сказать, или пользовались своим служебным положением для того, чтобы обогащаться. Вот сейчас очень просто поставить вопрос людям этим, а где он взял и чтобы он объяснил. Закон, однако, насколько я понимаю, не имеет обратной силы, потому что поскольку вы ужесточаете наказание, это наказание уже не имеет обратной силы. То есть я 25 лет воровал, с 1 января 2017 года я не буду воровать, но у меня уже в швейцарском банке там миллионы, десятки миллионов. Ну, опять же, да, действительно, это общее юридическое правило, принципы, что закон не имеет ретроспективного действия, но при этом, смотрите, они же не могут на самом деле наворовать и остановиться. Это же, ну, мы же чудесно понимаем, то, что это необратимый процесс. И для того, чтобы иметь дом 700 квадратов, например, или Мазерати, или Бентли, или коллекцию часов, захочешь ли ты или не захочешь купить новые часы? Наверное, захочешь. Захочешь или не захочешь, ты обязан заплатить за этот дом, за обслуживание яхты, там, автомобиля. Поэтому тех денег на самом-то деле много и не хватит. Это первый вариант. Второй вариант. Очень многие из этих людей, они политики. Например, народные депутаты, члены парламента. Для них очень важно не потерять репутацию, потому что их же избирают. Вот именно на это и нужно бить. Коррупция не боится наказания, коррупция боится публичности. Когда все будет публично, не так уже легко украсть, не так уже легко ввести вокруг пальца на тендерах, или не так легко обмануть людей и взять взятку и купить себе, там, я не знаю, новый Мерседес. Это очень сложно. И это может понести за собой определенные последствия. В первую очередь репутационные, во вторую очередь, конечно же, уголовная ответственность. Им зарусакиснеч реформнери реанимацион патети хакакоррупцион хамби ғековар Александр Леменова. Վարչապետ Կարեն Կարապետյանը առաջարկում է, որ Հայաստանի պետական համակարգում ցանկացած խախտման դեպքում վառվի կարմիր լամպը։ Այդ դեպքում Հայաստանում կարմիր լամպերը ընդհանրապես չեն հանգի։ Դիտեք նաև վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ IP Plus-ը կշարունակի իր աշխատանքը, իսկ մենք կհանդիպենք հունվարի 9-ին։Մենք պետք է մի հատ համակարգ ձևավորենք, որի ժամանակ, երբ որ ինչ-որ մի բան խախտվում է, կարմիր լամպշկան վառի, որ մենք համակարգի մոտենանք պրոբլեմներին։